դեմքով, բայց ոչինչ չհաջողվեց, արդյունքում տուժեց եւ ձեր անձը եւ ձեր հեղինակությունը ու նաեւ դիմությունը, այսօր իշխանությունը շատ դեպքերում չարժում են ձեր անունը տալով հեղինակով, որ գնացեք Վազգե Մանուկյանի վերեք, առաջադրեք եւ այլն, դա վերաբերան ինչ կասեք։ Շարժումը շարժում էր, իմ հեղինակությունը, ես հատուկ խփնված չեմ իմ հեղինակությամբ, ես դեպքերը գնահատում եմ Հայաստանին, օգտակար է թե օգտակար չէ, օգտակար բաներ արվում, որը կիսատ մնաց, գնացին ընտրությունների, հիմա արջևում նորից ամեն ինչ արջևում կանգնում։ Դուք կասկածում եք կամ այդպեսի մտա միտք կա ձեր մոտ, որ հանդիմությունը ինչ-որ ձևով ստվերային համագործակցության մեջ է իշխանության հետ, և նաև դա է պատճառը, որ ոչ, ես այդպիսի ետ այդպիսի ենթադրություններ չունեմ։ Գիտեք, ամեն ինչը մենք ուզում ենք, մենք ասելով ժողովուրդը, ուզում ենք բացադրել դավադրություններով, բայց ես Նապոլեոնի խոսքերը բերեմ, որ եթե մի բան կարող ես բացադրել հիմարությամբ, պետք չի բացադրել դավադրությամբ։ Շնորհակալություն։ Մանուկյան, մի կարևոր հարց էլի, ձեր վերլուծությամբ Արցախի ինքնորոշման խնդիրը հիմա ինչ վիճակում է, ինչ տակատագիր կունենա։ Նա մնալու է, քաղաքական, միջազգային քաղաքանության մեջ մնալու է, իսկ ինչ ընթացք է ունենալու, կախված է նրանից, թե Հայաստանի ժողովուրդը և Արցախի ժողովուրդը կկարողանան թոթափել իրենց վրա այսպեսի այս պարտվողական տրամադրությունները, նորից կազմավորվեն, բայց հարցը մնալու է անկախ որևիցե բան։ Այսինքն հույս կա, որ Արցախի ինքնորոշման հարցը ամեն դեպքում կբերվի իրական օրակարգ և դրա շուրջ բանակցություն կլինի, թե իշխանությունը… Եթե մենք ժողովուրդ ենք, այդ հարցը պետք է անպայման լուծենք։ Այն ժողովուրդներն են դարձել մեծ, մենք հիմա ասում ենք Ֆրանսիա, Անգլիա, Գերմանիա եւ այլն, բոլոր այդ ժողովուրդները ունեցել են Ղարաբաղից կամ Ղարաբաղից ավելի բարդ խնդիրներ, այդ խնդիրները լուծելով իրանք դարձել են հսկա պետություններ, ժողովուրդներ, խնդիրներ չլուծելով եւ զիջելով ոչ մեկը ուժեղ չի դառնում, խնդիր լուծելով են դառնում, մենք էլ պարտավոր ենք լուծել այդ խնդիրը։ Այսպեսի տպավորություն, որ ինք արդեն ազատվել է Արցախից, թողել է Ադրբեջանի կազմում, ասում է թող Արցախի ժողովուրդը որոշի ոնց է յոլա գնում Ադրբեջան։ Իր համար Արցախը երբեք էլ խնդիր չի եղել, ինձ թվում է Հայաստանն էլ խնդիր չի, խնդիրը իշխանությունն է, ուրիշ ոչ մի բան։ Եկան կոռուպցիայի դեպ պայքարելու, հիմա Հայաստանի ամենահարուստ մարդկանցից մեկն են դառնում։ Հաջողություն։